Մարդուն անհատական կամ հանրային կարծիքի հիման վրա գեղեցիկ բնորոշելը հաճախ հիմնված է ներքին և արտաքին չափանիշների համադրության վրա։ Ներքին գեղեցկությունը ներառում է մի շարք հոգեբանական գործոններ, ինչպիսիք են անհատականությունը, խելքը, քաղաքավարությունը, նրբագեղությունը, խարիզման, ազնվությունն ու պատշաճությունը, իսկ արտաքին գեղեցկությունը ենթադրում է արտաքին ֆիզիկական ատրիբուտները, որոնք գնահատվում են գեղագիտական հիմքով։ Գեղեցիկի չափանիշները ժամանակի ընթացքում փոխվում են, հիմնվելով մշակութային արժեքների փոփոխության վրա։ Հին նկարները վկայում են գեղեցիկի տարբեր չափանիշները։ Այնուամենայնիվ կան ընդունված չափանիշներ՝ հարթ, մաշ, քամաչափ, մարմին և դիմակծեր, որոնք տարբեր ժամանակներում համարվել են ամենագեղեցիկը։ Ժամանակը թելադրում է նաև մաշկը խնամելու և հնարավորինս արտաքին աշխարհի վատ ազդեցությունից պահպանելու տարբեր մեթոդներ և ձևեր։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան թատրոնի դերասանուհի Մարիա Խաչատրյանը պատմում է գրիմի ազդեցության և դեմքի խնամքի իր միջոցների մասին։ Գրիմը ընդհանրապես դերասանի, դերասանուհու կյանքում շատ մեծ նշանակություն ունի։ Առաջներում ավելի շատ կարևոր է, առաջներում այսինքն կար կոնկրետ գրիմով, որ զբաղվում էր կոնկրետ գրիմով ու անվում էր բավականին բարդ գործեր, այսինքն բարդ աշխատանքներ, բարդ գրիմներ, կերպարների առումով։ Հիմա մեր առօրյայում մի քիչ գրիմը անցավ հետին պլան, այսինքն առաջ եկավ մեյքափը, այսինքն արդեն անում են ավելի շատ մեյքափ, իսկ գրիմը օգտագործվում է հիմնականում հեքիաթների մեջ, օրինակ եթե պիտի ինչ-որ կենդանի մարմնավորեց, կենդանիների գրիմն է, ավելի շատ այդ առումով աշխատում հիմա գրիմը, ու դրա համար ունեն գրիմ, գրիմոր, ով անում է այդ աշխատանքը։ Զանգվածային լրատվամիջոցների, մասնավորապես նորաձևության ամսագրերի նիհար մոդելի կատարելության ընկալումը ուղղակիորեն փոխկապակցված է կին շահառուների մոտ առկա արտաքինի անբավարարվածության, ցածր ինքնագնահատականի և սննդային զարգացող խանգարումների հետ։ Ավելին, անհատական մարմնի չափերի և հասարակական իդեալների միջև խորացող անդունդը շարունակում է զարգանալ երիտասարդ աղջիկների մոտ հասունանալուն պես, ընդգծելով հասարակության կողմից ընդունված գեղեցիկի չափանիշների վտանգավոր բնույթը։ Դեռահասների և երիտասարդների շրջանում անցկացված ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մաշկի խնամվածության աստիճանը մեծ ազդեցություն ունի հասարակական պահվածքի և հնարավորությունների վրա։ Ես առօրյայում անձնական կյանքում շատ քիչ եմ օգտագործում կոսմետիկան, այսինքն հիմնականում անգամ կարելի ասել, որ ներկայացում եմ օգտագործում, ուղղակի ամենի սահմանների մեջ եմ սիրում, այսինքն երբ որ արդեն այդ մեյքափը անցնում է սահմանները, այսինքն երբ դու արդեն բնականից շեղվում ես ու արդեն ինչ-որ անբնական տեսք ես ստանում, այդքան հաճելի չէ ու ինձ համար, համենայն դեպս ինձ համար հաճելի չէ, բայց դա բոլորի ընտրությունն է, մարդիկ իրենք են ընտրում, միևնույն է, ինչ լուզես այնպես բնական գեղեցկությունից, ինձ թվում է սիրունը չի կարող որևէ ձև ստացվի։ Իսկ այն միջամտությունները, օրինակ բժշկական միջամտությունները, երբ որ մարդիկ օրինակ ուզում են ընդգծել իրենց դիմագծերը, այսինքն ուզում են վերացնել որևէ թերություն, դա բոլորովին բնական է, եթե ուզում ես օրինակ գեղեցիկ շուրթերդ ավելի ընդգծել, ինձ թվում է դա նորմալ է ու մարդիկ պիտի օգտվեն դրանից, բայց նորից չափի մեջ, այսինքն կան սահմաններ, որոնք արդեն մարդ անցնելով արդեն գեղեցկության սահմանը արդեն անհետանում է, այսինքն ինձ համար դա գեղեցիկ չէ, բայց դելի ոլորտ ինքնա ընտրում իր արտաքին տեսքը ինչպես պիտի լինի։ Ժամանակակից դիմահարդարումը ուղղակի հրաշքներ է գործում, սակայն դրանից հակառակ սեռի ներկայացուցիչների գործն է ավելի բարդանում։ Ասել է, թե աղջկա հետ հանդիպելուց առաջ երբեմն կարիք է լինում տեսնել նրան առանց շպարի և առանց ժամանակակից տեխնոլոգիաների ընձեռած դեմքի ու մարմնի շտկման մեխանիզմների կիրառության։ Ինձ դուր չի գալիս այն հանգամանքը, որ շատ շուտ են սկսում օգտագործել, ինձ այդ հանգամանքը չի դուր գալիս, օրինակ 16-15 տարեկանում արդեն ինչ-որ մեյքափ են անում, որ իրանց դարձում է 22 տարեկան և դա իրանց համար հաճելի է, բայց ինձ չի թվում դա գեղեցիկ է, միևնույն է, քո գեղեցկությունը համապատասխանում է քո 16-17 տարեկանին ու ավելի լավ մնաս այդ տարիքում մեկ հասնելու ես ու այդ ամեն ինչ օգտագործել ես, բայց իրականում շատ գրագետ են օգտագործում, շատ սիրուն, նկատի ունեմ այդ ամեն ինչ ինձ դուր է գալիս, բայց դրան էլ պիտի թերապիա տես, ինձ թվում աթա դա էլ է ինչ որ հա մասնագիտություն է, պարզավոր մասնագիտություն է, բայց պիտի թերապիա տես բոլոր դեպքերում։ Նկատելի են արդյոք կանանց գեղեցկություն ստեղծելուն ուղված տարբեր մղումները. վարսահարդարում, դիմահարդարում, մազերի ներկում, թարթիչների լիցք, հոնքերի միկրոբլեյդինգ, մեյքափ և այլն։
Արժե արդյոք ժամանակի թելադրած գեղեցկության ստանդարտների հետևից ընկնել եւ մրցանակային որտեղն է զբաղեցնում բնական գեղեցկությունը։ Այս ամենը կփորձենք պարզել մեր հայրենակիցներից։ Կինը նախ առաջինը պիտի ներքին գեղեցկությունը առաջի հերթին պիտի լինի իրան։ Հետո այո, իհարկե արտաքին գեղեցկությունը ահագին նշանակություն ունի տղամարդու համար, լի։ Կինը պիտի լինի բնական ուծկա, լի, ձև պիտի լինի։ Այդ շուրթները դինամ պիտի հաստացնել էսի մետ մեկը չեմ սիրում տես բաներ։ Ես սիրիմ չմել կնեջի կսումա։ Արտաքինը կապ չունի, գլավնին սրտը մաքուր ունի, մնացածը կյանք ցույց կտա։ Եթե կինը իր համար դիսկոմֆորտ է զգում, ինքը պետք է դիմի այդ միջոցներին, եթե դրանով ինքը իրեն ավելի կատարյալ է զգում, բայց ամենը չափի մեջ ես չեմ ընդունում այն պարագան, որ շուրթերը կարող են այնքան մեծացնել, որ առելի տեսք ունենան, բայց ամեն դեպքում ամեն ինչ չափի մեջ շատ գեղեցիկ է լինում։ Իհարկե կինը պետք է խնամված լինի, իհարկե կինը պետք է այդ մեթոդներին դիմի, եթե ֆինանսապես վիճակի է, ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ոնց կինը պետք է միշտ խնամված լինի անկախ ամեն ինչից։ Ամենաշատը քո հայացքով տեսնում ես ինչ-որ մի աղջիկ, այս սկսում ես դեռ շոֆել էսի արվում ես, դա ինձ հետո այդ աղջիկը քսեցի ամեն աղաշյանն արի դեռնում, բայց կոնկրետ տարբեր առումներով ծնողը գիտամ լի քո ամենասիրելի մարդը քո կյանքումը թվերը շատ բան անում ինքնա քսեցի աղաշյան գարվան պիտի մարդին էլ շոֆիս էի հասկանաս ու անգերեցկությունը կոնկրետ դե այդ հոնքեի պատույա դեռ սիլիկոնի գիմշում ինչերա շրթունքների հաստացում ա պիտի բնական գեղեցկությունը միշտ արվալի։ Ես թվում է, որ չկան տգեղ կանայք, կան յուրահատուկ կանայք։ Իրականում ես կարծում եմ, որ գեղեցկությունը չունի ինչ-որ չափանիշ, իսկ այն ինչ վերաբերվում է շրթունքների ցավալի մեծացում եւ այլն, եթե դա օրինակ կնոջը ավելի ինքնավստահ է դարձնում կամ աղջկան, ինչու ոչ, որևէ վադվան այդտեղ ընդհանրապես չեմ տեսնում, եւ եթե ունենք կոմպլեքսներ կամ ինչ որ բարդույթներ ու եթե կա դրա լուծումը, ես շատ նորմալ եմ վերաբերվում։ Գեղեցկությունը կփրկի աշխարը, այսպես են ասում շատերը, բայց միթե աշխարում ինչ-որ մեկը սահմանել է գեղեցկության հստակ չափանիշներ, չէ՞ որ ինչպես ասում են, ճաշակին ընկեր չկա։ Մարտի 8-ից ապրիլի 7-ն ընկած ժամանակահատվածում անընդհատ գովերգվելու է կանացի գեղեցկությունն իր տարբեր դրսևորումներով։